Տարածված է նաև դեղորայքային ընդհատումը։ Եվ շատ աղջիկներ կարծում են, թե դա նույնքան անվտանգ է, որքան օրինակ ցավազրկող ընդունելը։ Հիվանդանոցում հայտնվում են շտապ օգնությունով այն աստիճանի արյունահոսություն, որ սակավարյունության պատճառով մեծ քանակի արյուն է կորցրած լինում։ Արդյոք ռիսկը կախված է աբորտի եղանակից, դեղորայքային, թե վիրաբուժական։ Մնացել է կտորը, օրինակի համար, դա կարա իրեն հերթին առաջացնել արգանդի խոռոչում բարդությունները։ Շատերը կարծում են, թե հղիության ընդհատում ավելի նախընտրելի է, քան հակաբեղմնավորիչ օգտագործել։ Նույնիսկ պատրաստ են 30-35 ընդհատում կատարել։ Թե հարաբերության ժամանակ, որը սկսում է իրենց անհանգստացնել, թե նաև հարաբերությունից դուրս։ Ոչ մեկ երաշխավորված չէ նրանից, որ արգանդի թափարձակում կարող է օրինակ, այո, տեղի ունենա։ Գիշերային զրույցներ։ Ամեն ուրբաթ